Հայաստանի Հանրապետությունում չկա մի ձորակ, մի անտառ, մի պուրակ, մի լեռ, մի գետ, մի լիճ, որտեղ չկա ինտերնետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործում է արդեն բավական երկար ժամանակ Starlink արբանյակային ինտերնետը, եւ այս տրամաբանությամբ արդեն նախնական պայմանները, որ Հայաստանի Հանրապետությունը digital nomad-ների համար գրավիչ դարձնել, մենք ունենք, եւ հետեւաբար մենք պետք է այստեղ զարգացնենք։ Իմիջիայլոց մասնավոր հատվածում քննարկումների արդյունքում գաղափար առաջացավ, եւ ես հանձնարարել եմ, որ այդ թեման ավելի մանրամասն քննարկվի, որովհետեւ հիմա երկրները թողարկում են հատուկ վիզային ռեժիմ, հատուկ digital nomad-ների համար, եւ մենք պետք է նույնպես քննարկենք առնվազն այս մոտեցումը որդեգրելու, երբ որ թվային նոմադների համար տրվում են որոշակի ժամկետով հեշտացված վիզաներ, որպեսզի նրանք իրենց ճամփորդությունը ավելի հեշտությամբ իրականացնեն, եւ իհարկե զբոսաշրջային ենթակառուցվածքները հատուկ նշանակություն են այս տեսակետից։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։